Ամբայմանորեն մեր ուշադրությունը կգրավեր բարձ այս հաստատումին դուն դվող այն բացառիկ երևույթին, որ Աստված և մարդ ոչ միայն կհանդիպին, ոչ միայն կհարաբերին, ոչ միայն ուխտով կդապին, այլ մանավանդ կմիանան, Աստվածորդին դիեզերքի արարիչ Աստված Բանը կմարմանա, որպես մարդ կծնի Սուրբ Հույս Մարիամեն։ Ամեն բանի առաջ կարծեք անգամ ևս հաստատելու համար մարդկային մայրության Աստվածային սրբազան հանգամանքը։ Արդարև, Աստվածորդին պարզապես մարդկային մարմինը չհակա մարդոց պես ըլլալու համար, երբ դա մարդոց մեջ բնակելու, այլ ինչպես իր կյանքով մեր կյանքը օրհնեց, անոր Աստվածաբարգեն հանգամանքը շեշտելով, նույնպես ուզեց իր ծնունդով մեր ծնունդը օրհնել, և իր բույս ծնողին մայրությամբ մարդկային մայրությունը օրհնել, նույն այն օրհնությամբ, որով օրհնած էր նախածնողները իրենց մեղանչում են և անգում են առաջ, ըստելով աջեցեք, շացեք և երկիրը լեցուցեք։ Քրիստոս ուզեց իր նոր ստեղծագործությունը սկսի և իր նոր արարածները բազմացնել դարձյալ մարդկային ծնունդներով, բարձավես շարավի օրհնելով, աղբյուրը սրբելով, ջյուղը պատվաստելով։ Եվ այդ նոր ստեղծագործության առաջին մայրը, անոր օրհնյալ առաջին շավիղը, սրբված առաջին աղբյուրը, թաղցրափեր առաջին ջյուղը եղավ Աստվածամայրը Մարիամ ինք։ Երկրորդ, Աստվածածնի մայրությունը հատուկ շեշտ մը գտնե Քրիստոսի մարտերության իրողության վրա։ Քրիստոս ուզեց մարդկային կյանքի բոլոր պայմանները ապրի, իր անձը նախօրինակ դարձնելով անորոգված մարդկության նոր արարածներում։ Եվ մարդկային իր կյանքի մեջ Քրիստոս առաջին ու բարձրագույն դերը տվավ իր ծնողին, իր մորը, ծնողական հարգանքի Աստվածաբուտ հին պատվիրանը, պատվեք ու հայրդ ու մայրդ, որպեսզի քո օրերդ երկարը լան։ Եվ հետևաբար, այս իր անձին օրինակով նոր պատգամիմը ու վարդակիցիմը վերածելու համար իր թագավորության կանչվածներուն, որովհետև հարազատ ծնողը այս աշխարհի վրա պատկերն է Աստուծո և անոր նախախնամության։ Աստված մեզ հրավիրած է իր թագավորության մաս առնելու, և գիտենք, թե միակ նախապայմանն է անսալ իր ոչին հավատքով ընդառաջել և հնազանդիր իր պատկերներուն։ Այն բացարձակ հնազանդությամբ, որ Քրիստոս ցուցաբերեց երկրավոր իր կյանքի առաքելության ամբողջ տևողությամբ, արդ Աստծո հանդեպ այս հնազանդության կվարժվին և անոր մեջ կգրտվին միայն այն ամեն, երբ մեր կյանքերու մեջ վարժված են հարգելու մեր ծնողները, մեր հայրերն ու մայրերը։ Հստակ եթե այս հասկացողությունը և գիտակցությունը որոշակի և շատ պատասխանատու բարդ կտնե մեզ մեն յուրականչուրին ու մանավանդ մեզ մեն յուրականչուրին որպես ծնողներ։ ծնողներ առհասարակ իրենց պարտականության մարդկային գոմը միայն կմտածեն ու կդիտեն, և կփորձենք դադարել մոռանալով այն հույսը, Աստվածային գոմը, որ շատ ավելի կարևոր է։ ծնողներ մանավանդ այսօր դրամատիր են խորելու, թե իրենց պարտականությունը կդադարած կլան, երբ զավակը կամ երկու կամ երեք ունենան, եթե քիչմը սեր ու կորով շրայլեն անոնց, իրենց ըսկացական խնամքը կփազմապատկեն, եթե անոնց բարձր ուսում ու զարգացում կարենան տալ, և երբեմն նույնպես անոնց գործը կամ այսպես կոչված ավական ապահովեն, կգարձեն, թե արդեն կատարած կլան իրենց ծնողական պարտականությունը։ Սակայն այն, ինչ որ գործվելու վտանգին ենթակա է, ծնողներու ամբողջական հովանին է, և իրենց բարոյական աստեցությունը զավակներում վրա։ Հստակ է ուղղությամբ մեջ անոնց դաստիարակությունը, ամբողջական հնազանդության ու գարչավահության ոգիմը մեջ անոնց աճումը, և ի վերջո թրական և օգտավետ գործերով անոնց պտղավորումը։ Ծնոմը իր զավգին կամ զավակներուն համար Աստծո ներկայացուցիչը պետք է լինի, ան իր զավակը պետք է դաստիարակի այնպես, որովհետև քրիստոնյա զավակ և ընտանեկան սեփական հարգեն անձնի եկեղեցվո ընտանիքի մաս կազմելու, այլ խոսքով, երբ երկրավոր օրենական հարգեն և կայն են է երկնավոր հորդան մեջ, այսինքն եկեղեցվո մեջ, ինձինքը կսկա և պետք է սկա ընտանի ու հարազատ, պատրաստ հնազանդելու Աստծո ցայնին։ Այսպիսի ծնոմ եղավ Մարիամ, Քրիստոսի մարդկային մայրը, իր զավգին համար։ Բայց մարմնացյալ մերդեր ուզեց նաև, որ Մարիամը լա նաև մայրը իր մարմնին եկեղեցիին, մայրը լա բոլոր հավատացյալներուն, և որդիաբար իրեն թիմոներուն շրայլ է իր սերը, քորովը, խնամքն ու մայրական հովանին։ Այսօր, երբ մեր եկեղեցին ուզե, որ դարձյալ Աստվածնի հիշատակով լեցվին, մեր միտքը կրավող մտածումը պետք է լա Աստվածնի մայրութենեն իսկ պտխող սա եզրակացությունը։ Հողեղեն իմ մներ Սուրբ Հույսը մեզի պես, Աստծո շնորհներով լեցուն և այի պես,
բայց մինչ Եվան նախօրինակ եղավ անոնց, որոնք ավելի իրենք զիրենք ուզեցին ու գուզեն դակավին իրենց մասին մտածել, Մարիամ Աստծո ձայնը լսեց եւ հնազանդությամբ ենթարկվեցավ անոր կամքին, եւ մինչ Եվա իր անհնազանդությամբ բարգվեցավ Աստծո հոգին, Մարիամ հնազանդեցավ եւ դաճար դարձավ Աստծո Փանին Քրիստոսին. Մեր եկեղեցուից կոչն է, որ մենք այսօր Աստվածամայրը մայր թավանինք մեզի, եւ անոր օրինակով անոր հետ կարենանք Աստծո հնազանդության խոնարհին, մեր մեջ բնակություն տալու համար Աստծո, եւ հոն ուր Աստված ներկա է, հոն անպայմանորեն գա հոգեոր մտղաբերում, այսինքն հոգեոր ծնողություն եւ հոգեոր ծնունդներ մտածողությամբ, Փանին եւ փորձով. Եվ հետեւաբար եզրակացնելու համար խոսքս նաեւ Աստվածածին անունը ոչ միայն կապված է Դոնին, ոչ միայն կապված է եկեղեցիերու հաջակ, որ մենք կգոչենք, եւ պարզապես անունը չէ, որ կդրվի անցերու կամ շենքերու, որը դեմ Մարիամ Աստվածածինը եւ իրանցին կապված ավետարանական բոլոր թրվակները անմիջականորեն առնչված են Քրիստոսի փրկագործական կյանքին ու փրկագործական խորհրդին, եւ ադով իսկ մեզի համար կմեծանան եւ որպես եղերություն եւ որպես խորհուրդ. Աստվածածնի մասին մտածել կնշանակե խորին Աստծո դաջարի մասին, իսկ ադգային կարգին կնշանակե խորհրդացել եւ մտածել մեր մասին, որը դեր մենք ենք եկեղեցին, մենք ենք, որ կդառնանք դաջար բնակություն ունելու համար ամենասուրբ երրորդության օրը, որդին եւ Սուրբ Հոգին, հավիտյանս հավիտենից, ամեն։ Շնորհակալություն։